Աղարծնի վանք։ Գտնվում է Տավուշի մարզի Դիլիջան քաղաքից հյուսիս-արևմուտք անտառապատ ձորալանջին։ Հիմնադրվել է 10-րդ դարում։ Խաչատուր Տարոնացու առաջնորդության օրոք 13-րդ դար։ Ունեցել է հայտնի կրթական կենտրոն։ Հնագույն Սուրբ Գրիգոր եկեղեցուն 10-րդ դար։ Արևմուտքից կից է խոշոր քառասյուն գավիթը, կառուցված Իշխան Զաքարյանի կողմից 12-րդ դարի վերջ։ Հյուսիսից կից է փոքր մատուռը, իսկ արևելյան կողմում կանգուն է Սուրբ Ստեփանոս եկեղեցին, 1244 թվական։ Գլխավոր Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 1281 թվականին։ Վանքի արևմտյան կողմում է գտնվում սեղանատան խոշոր շենքը, որը միջնադարյան Հայաստանի աշխարհիկ ճարտարապետության լավագույն հուշարձաններից է։